մեր մեծ պահքի ճանապարհորդության հանգրվաններից մեկն է այս կիրակի, անիրավ դատավորի կիրակի, որի հիմքում ավետարանական համապատասխան պատումն է, որ ներկայացրել է մեզ մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոս։ Այս պատումի պատգամը յուրաքանչյուր հայ քրիստոնյային, որ հարատևի աղոթքի մեջ եւ այդ աղոթքին միավորի նաև իր ջանքերը ստեղծագործ, շինարար կյանքով ապրելու համար։ Մենք երբեմն մոռանում ենք մեր կյանքում, որ մեր ուժերը բավարար չեն մեր կյանքը կառուցելու համար։ Եթե նույնիսկ այն կառուցվի, կնմանվի ավազի վրա կառուցված տան, ինչպես որ Սուրբ Ավետարանն ուսուցանում է մեզ։ Բայց եթե մեր ջանքերի հիմքում ունենանք լեռը, ապառաժը, որը գոյանում է մարդու կյանքում Աստծո հետ հարաբերությամբ, հանապաս աղոթքով, Տիրոջ ներկայությամբ, ապա որևէ տուն, որևէ կյանք չի խորտակվի, երբ որ կա մարդու ջանքը միավորված Աստծո շնորհի, Աստծո օրհնության հետ։ Ահա այս կիրակի պատգամը մեզ։ Չլինենք անիրավ դատավոր, չլինենք մեկը, որ մերժում է Աստծո խնամքը և օգնությունը, թույլ չտանք, որ մեր անձը, որ ներկայացնում է անիրավ դատավորին և այրիկնոջը, այստեղ արդեն մտքի, հոգու հարաբերության մասին է խոսքը, որ հոգին միշտ տենչում է Աստծուն, բայց միտքը երբեմն խաբնվելով այսրաշխարհային պատրանքներով և գայթակղություններով փորձում է ընդդեմ գործել հոգու։ Այլ ներդաշնակենք մեր անձը մեր հանապաս աղոթքով, առ Աստված ապավինությամբ և աղոթքի լույսով պայծառացած և իմաստնացած ապրենք այնպիսի մի կյանքով, որը կլինի շենություն, որը կլինի բարեկարգություն, որը կլինի լույս և հզորություն ոչ միայն անձի կյանքում, այլև հասարակական կյանքում, հայրենական մեր կյանքում։ Այսքանը։ Արցախի անունը արցախահայության մասին պատարակների ժամանակ հնչեցնելը իշխանության ղեկավարը սադրիչ գործողություններ է որակում, ինչպես նաև նշում, որ ամենայն հայոց կաթողիկոսի գլխավորությամբ պատերազմի կուսակցություն է նա առաջնորդում։ Եկեղեցին հանապաս աղոթում է խաղաղության համար և առանց աստվածային խաղաղության, առանց հոգեկան խաղաղության կյանքում չի կարող լինել խաղաղություն։ Այնպես որ այսօրվա կիրակի պատգամի համաձայն հանդադար աղոթենք, հայցենք երկնային խաղաղությունը, այն խաղաղությունը, որ Քրիստոս Աստված խաչի վրա ավանդեց մեզ ամենքիս։ Իմ խաղաղությունն եմ թողնում ձեզ, իմ խաղաղությունն եմ տալիս ձեզ։ Երբ այս խաղաղությունը մարդ կունենա իր հոգում, իր ներաշխարհում, ամենուր կհաստատվի խաղաղություն։ Այսքանը, Աստված մեզ ապավեն ու պահապան։ Մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաև բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։